ԽՊԱ-ական падգամավոր Վահագն Ալեքսանյանը հրատապ հայտարարությունը տարածել. «Ելեք, հակառակ դեպքում թքեք ձեր երեսին»։ Այս խոսքերով դիմեց դաշնակցական падգամավոր Գեղամ Մանուկյանը ուսանողներին։ «Չեն գալիս ջանդամինգան»։ Այս խոսքերով բնութագրեց իրենց չմիացող քաղաքացիներին Քոչարյանի խմբակցության падգամավոր Գեղամ Նազարյանը, և այս երկու արտահայտությունները լավագույնս բնութագրում են, թե ինչ է իրենից ներկայացնում ուսանողը դատախազը վարորդը քաղաքացին Քոչարյանի և Վանեցյանի թիմակիցների համար բիոզանգված, որի վրա կարելի է թքել, կարելի է ջանդամի ծոցը ուղարկել, եթե քեզ չի միանում, միանալու դեպքում էլ հեծել ու հարստահարել, սա է իրականությունը և ոչինչ ավելի։ Այնուամենայնիվ, սակավամարտ էլիտար ցույցերի առաջնորդներին հստակ հորդորում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին խոսելիս լինել զգույշ, լինել զուսպ և գլխից մեծ բողկեր չուտել, մի սադրեք ու մի դրդեք քաղաքացիներին ձեր բառամթերքը դնել գործողության մեջ։ Սիրելի ուսանողներ, սիրելի քաղաքացիներ, խնդրում եմ չտրվել մեծ բողկերի, սիրահարների սադրանքներին, նրանց ուզածը ձեզ բախումների մեջ ներքաշելն է, այլ նպատակ Երևանում շրջող մի քանի տասնյակ ակտիվիստների առաջնորդները չունեն։ Ընդդիմության շարժման գրեթե ողջ ֆինանսական մասը, մոտ $500,000, ապահովել է Վանեցյանը, սակայն շարժման փաստացի առաջնորդ է դարձել Սաղաթելյանը։ Ընդդիմադիր Արթուր Վանեցյանը Civic.am-ի տեղեկություններով իր վրա է վերցրել ընդդիմադիր հերթական շարժման ֆինանսական ողջ բեռը, որպեսի դրանով իսկ ամրապնդի իր դերը որպես ընդդիմության առաջնորդ։ Ծախսերը իրենցից ենթադրում են վրաններ, բարձրախոսով մեքենաներ, ակտիվիստներին վճարվող օրավարձ, լրացուցիչ սննդի գումար և ամենածախսատարը մի քանի լրատվականի շուրջօրյա լուսաբանում ուղիղ եթերների ապահովման թանկ համակարգ և այլն։ Այս ամենը Civic.am-ի փոխանցմամբ Վանեցյանի վրա արժեցել է մոտ $500,000, և բնական է, որ այդքան վճարելուց հետո Վանեցյանը ակնկալում էր, որ ինքը կդառնա ընդդիմության դեֆակտո առաջնորդը, նույնիսկ նման ակնարկներ կամ համարյա բաց տեքստով հայտարարություններ են իրեն արել հենց Քոչարյանակարները, սակայն ինչպես ակնհայտ դարձավ ընդդիմության մայիսի 1-ի սակավամարտ հանրահավաքից Իշխան Սաղաթելյանն այլ պլաններ ուներ։ Նա նախ խորամանկորեն հանրահավաքի հարթակը լցրեց Քոչարյանական падգամավորներով, հետո էլ դաշնակցական լրատվականների ամբողջ ռեսուրսը կենտրոնացրեց իր անձի գովազդի վրա, և ահա Վանեցյանը ըստ մեր աղբյուրի 2 օրը ինչ չափազանց ընկճված է, նրան հասկանալի իհարկե կարելի է վճարել $500,000 հանուն ոչինչի։ Բնական է, Վանեցյանն էլ ոչ լուրջ բազմամարդ շարժման, ոչ էլ առավել եւս հեղաշրջման հույս չուներ, բայց գոնե մտածում էր իր հետևում ամրագրել ընդդիմության առաջնորդի դերը, սակայն ավաղ չստացվեց։ Ներնեն հաշիականներն են, թուբանը հանրապետականներն են, մնացածն են, համաձայն են, այս ազգի վիզը ծուր մնա, բայց դե յոլա է թանկ էս տարածքում, թուրքը մեր թշնամինա։ Մենակ թե ախպեր ջան, մի չանկյալ ռուսի ուզածով չի լելու տենց, ռուսը միչև թուրքի հետ վատամարդ չեղավ, մենք թուրքի դեմ կռիվ անող չենք, ես թուրքի դեմ կռիվ անող չեմ, միչև ռուսը վատամարդ չլնի թուրքի հետ, վսյո, սա վերջտական, վերջտական բազարի ենթակաչի, էսի վերջի գիննա, որ մենք կարանք տանք, հասկանում եք, թուրքը գալիս է Երևանում կվարծիրա առնի, լավանում թոգա առնի, ես կռիվ չեմ անի, միչև ռուսը վատամարդ չլնի թուրքի հետ, չեք հասկանում ախպեր ջան, հերիք չի խաղապահը գա նստի, որ թուրքը չգա իմ կնգան նեղացնի, հա, խաղապահը գա նստի, որ թուրքը իմ երեխուն չնեղացնի, հա, չէ ախպեր, չի լինելու տենց, իմ կնգա թասիբը, իմ երեխու թասիբը ես եմ պահելու, կամ դրա համար ռուսը զենք կտա, կամ ես այդ զենքը ուրիշից կգրեմ, ուրիշից կճարեմ, զենք տվող չեղավ, կգնամ հետը կբարիշեմ անեց կանեմ, որ իմ թշտամին չդաղնա, որ վաղը չգա իմ ընտանիքին նեղացնի, թո գնա ռուսի ընտանիքին նեղացնի, թո գնա Դաղստան մտնի, թո գնա Չեչնյա մտնի, թուրքը մտնելու է Չեչնյա, թուրքը մտնելու է Դաղստան, կտենակ մտնելու է, պոպկորն առած դստելու ենք, նայենք ոնց են Դաղստանում թուրքի դեմ կռիվ տալի, այդո նրանք մտածեն ոնց են դամ, հերի ղեղավ հայի թասիբով, հայի ռեսուրսով, հայի կյանքի ու արյան գնով, իրանք իրանց հարցերը լուծեն, դժվար է սա հասկանալը, միտինգ եկան ու ի՞նչ եք պահանջում, ես եմ, եկեք պահանջեք, ի՞նչ եք պահանջում, Նիկոլը թո գնա, խի գնա Նիկոլը, խի պտի Նիկոլը գնա, որ դու գաս տստես ինչ անես, ձրի, էլի իմ տղուն տանես, ընձի տանես, իմ աղբորը տանես, էլի տանես սահմանը, ես հանուր ռուսի կռիվ ենք անում, ավտոմատ Կալաշնիկովով։
թուրքը գնա ենդից Էրզրումից ավիացիայով պատերշկանի, Էրզրումից ստե սամալյոտ են խփում, Էրզրումից ստե բեսպիլոտնիկա քշում, մենք էլ ավտոմատ կալաշնիկովով գնանք նստենք են դքի վրա, սպասենք գիշերը, կգան մեզ կփրտեն, թե չեն գա փրտեն, հա՞, չի լինելու այդպես, էլի հիշեցնեմ, Սամվել Բաբայանն ասեց, կամ ամբողջ Արցախով դուս են գալիս, կամ ռուսը մեզի զենք հատալի, որ կռվենք, էլի արանքը հայտնվեցին իսկական դավաճանը, ես չեմ սիրում այդ բառը, բայց իսկական դավաճանը նա էր, ով համաձայնվեց մնա Արցախում խաղապահի անվտանգության երաշխիքներով, այ դա էր դավաճանը, այ որ չմնայիք, ասեին չենք մնում աղբեր, դուս են գալիս, ռուսը ուզեր չուզեր պետք զենք տար, ուզեր չուզեր պետք պահեր Ղարաբաղը Ղարաբաղցու ձեռով, իսկ հիմա Թուրքիի հետ լավամարդ ալնում, Ադրբեջանին ջանջան ասում, իրար հետ գազի գին են քննարկում, իրար հետ նավթի հարցեր են լուծում, մենք էլ բոմժի նման արանքները վեր ենք ընկել, նայում ենք, հանգարց ախպեր ջան, մեզի չնեղացնեն, դավաճանը դուք եք, դուք եք դավաճանը, որ պատրաստ եք խալխու տղամարդուն վստահել ձեր ընտանիքի պաշտպանությունը, դուք եք դավաճանը, երկու ձև կա, կամ վիզը կդրում եմ, կամ գնում եմ հետը բալիշելու, ուրիշ ձև չկա, կամ Թուրքի վիզը կդրում եմ, կամ գնում ենք բալիշելու, ուրիշ եղանակ չկա, երրորդ տարբերակ չկա, երրորդ տարբերակ, որ ռուսը մեր մեջ կմտնի, մեզի կբաշտ բարիշացնի, մի բան կանի, այդ տարբերակը մոռացանք, չի լինելու, եթե մենք պետք Թուրքի դեմ կռիվանենք, ուրեմ ռուսը պետք վատամարդ լինի Թուրքի հետ, ռուսը պետք հլնի հայտարարի, որ Ուկրաինայի նման Ադրբեջանը արեստական սարկած պետություն է, հայերի հողերի հաշվին սարկած պետություն է, հայերի բիզնեսների հաշվին սարկած պետություն է, հայերի նավթահորերի հաշվին, հայերի նավթային ֆիրմաների հաշվին սարկած պետություն է, ու հիմա եկել է հատուցման ժամը, եթե ռուսը սա չի ասում, Ադրբեջանցու հետ մենք բազար չունենք, հիմա ինչ վերաբերվում է, արդյոք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով մենք կորցնում ենք Արցախը, ժողովուրդ ջան, Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, որ մենք ճանաչում ենք, Դոնբասը ինչ հալնում, դառնում է ուկրաինական, ոչ, ռուսին եթե Դոնբասը պետք է, ռուսը մտնում, Դոնբասը վերցում է, մենք որ Վրաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, ինչ ասեցյան դառնում ա վրացական, Աբխազյան դա